Մեր այսօրվա թեման հետևյալն է. Սփյուռքի համայնքների աջակցության լավագույն փորձը։ Առաջին ընթերցմամբ անհասկանալի է այս նախադասությունը, թերևս հայկական կարևոր մի շարք կառույցների Սփյուռքում եւ Սփյուռքի հզորացման համար ծավալած գործունեության լավագույն օրինակների ներկայացումը պետք է լինի այսօր։ Հայ ինքնությունը Սփյուռքում տասնամյակներ շարունակ հիմնված է եղել լեզվի, կրոնի, ազգային մշակույթի, ցեղասպանության հիշողության, հայկական ավանդական ընտանիքների պահպանման գաղափարների վրա, որոնք էլ հանդես են եկել որպես ազգային ինքնագիտակցության, հայակերտման բաղադրիչներ։ Սակայն այս բոլոր բաղադրիչներն էլ ժամանակի ընթացքում նահանջ են ապրել, նրանց թուլությունն ու խոցելիությունն ակնհայտ երևում են ժամանակի ու տարածության մեջ։ Հետևաբար առաջ են գալիս նոր մոտեցումների հրամայականները, որոնք են այդ մոտեցումները։ Այսօր Սփյուռքի հայկական դպրոցների եւ հայագիտական կենտրոնների առջև կանգնած են լրջագույն խնդիրներ, որոնք ոչ միայն խոչընդոտում են նրանցից շատերի նորմալ գործունեությանը, այլև սպառնալիքի տակ են դնում անգամ նրանց գոյությունը։ Ինչպես դիմակայել, խնդրի լուծման ինչ ուղիներ մտածել, որոնք են Սփյուռքում հայեցի կրթության եւ դասիրակության կազմակերպման հիմնական հայեցակարգային մոտեցումները եւ հիմնական խնդիրները։ Այսօրվա իմ բանախոսները պատմելով Սփյուռքում իրենց ծավալած գործունեության մասին եւ իրենց առաջ ծառացած խնդիրների լուծման տարբեր ուղիների մասին կփորձեմ պատասխանել այս իմ նշած հիմնական հարցերին։ Սկսենք թերևս պարոն Քhanjianից։ Պարոն Khanjian, 2014-ին ստանձնել եք հայ ավետարանչական ընկերակցության գործադիր տնօրենի պաշտոնը։ Կուզենայի իմանալ ձեր գալով ինչ նոր փոփոխություններ եք բերել ձեզ հետ, որովհետև այսօրվա մեր թեման հնչում է Սփյուռքի համայնքների աջակցության լավագույն փորձը, եւ դուք ընդգրկվել եք այս մեր քննարկման մեջ, նշանակում է, որ դուք ունեք այդ լավագույն փորձը ներկայացնելու հնարավորություն այսօր, կուզենայի մանրամասն այդ մասին պատմեիք հիմա։ Գալեմ գողջունեմ Հայաստան Սփյուռք կատաժողովը եւ անոր գազագերբիչ մարմինը, ծրագրող մասնակիցները, պետության նեցուղի եւ քաչալերանքը քննադանքի խոսք ունիմ ադուք պատրաստված դեսլագանի փոխանցության նպատակներու, ակնկալիքներու եւ ռազմավարական ուղղություններու։ Այս բոլորը խիստ կոբելի են, բայց աննաներեցեք ինձի սկսելու համար հիշեմ թե այս բոլորի հիմքը մեր անհատական եւ խմբային հարաբերություններու ուղեցույցն է։ Այսինքն Սփյուռք Հայաստան, Հայաստան, Սփյուռք այս բոլորի հարաբերություններու ուղեցույցն է հիմքը մեր հաջողության։ Թե ինչպես մենք իրար հետ պետք է վարվենք։ Եվ թույլ տվեք ինձի, որպեսզի Աստվածաշունչեն համար գարտամ Գողոսացիս 3-րդ գլուխ 12-14 Արաքյալ մեզ գոհորտորե Ձեր վրա հագեք քութը ու ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, երկայնամտությունը իրարու համբերելով եւ իրարու ներելով եւ այս ամեն բաներուն վրա սերը հագեք, որ գադարելության գաբն է։ Հիմա մեր մյուտը քիչ հանգուցային է, այն իմաստով, որ Սփյուռք եւ Հայաստան որ կողմանը գտիդենք հարցերը։ Ես պատասխանեմ ցեզի մեր փորձառության մասին, սակայն ուզեմ մի քանի խորհուրդներ, որ ընդհանուր նյութին եւ ոլորտին հետ առնչություն ունի, նախ անուն բաժնեմ հետերնից։ Առաջին հայ ժողովրդի երկու թևերու մեջ հանջարեղ, փորձառու, բազմադաղանց, զարգացած ազնիվ եւ բազմաթիվ մարզերու մեջ քեր կարողության դեր զավակներու թիվը արհամարելի չէ։ Հայաստան հրավիրված է եւ բադի օկտոբեր Սփյուռքի թևին մեջ գտնվող վերոհիշյալներեն, որոնց մեկ մասը արդեն երկարադեն է եւ կամ թերևս ավելի գալ ժամանակով հայրենի հողին վրա է, այնտեղ
հաստատված է այդ ծառայության ոգիով։ Երկրորդ, հայրենիք սպիրտ հարաբերության մեջ հոգադարության, քուրքուրանքի, օժանդակության, հզորացման թերն ու բարդականությունները երկկողմանի են, եւ սակայն անցնող 30 տարիներու պատկերը ընդհանրապես միակողմանի եղած է, եւ այս ակնկալելի է որ սրբակրվի։ Երրորդ, հակառակ սպիրկայության բազմաթիվ դժվարություններուն, տագնապներուն եւ թիմակրված մարտահրավերներուն այսօր սպիրկահայը Հայաստանի ապահովության գողքին կլանված է գլխավորապես Արցախյան հանգույցով եւ անոր պայքարող ժողովրդի ինքնորոշման իրավունքով։ Ուստի սպիրկ Հայաստան սպիրկ միասնապար ամեն դրամատրելի միջոցները պետք է թրվին դրամատուրգիան դակ Հայաստան եւ Արցախի պետություններուն որովհետեւ գարենանք այս հարցին անշուշտ ազգային անգյունետի դասպարվող լուծումը գտնել։ Թե մեր դժվարությունները ինչ են սպիրկի մեջ գրթական ասպարեզի մասին անդրադարձակ, ինչպես նաև ավելանչականի վերջին դարիներու գադարած իմ շրջանից այն բարելավություններու մասին անդրադառնամ։ Ասեմ թե ես վերջին 8-9 դարիներու ընթացքին ավելանչականը AMA գոչեմ զայն ավելի թյուրուն եւ ծանոթ տևական երբով ծանոթ դարձնելու համար զայն հսկայական առաջնություն ունեցած է նվիրատվություններու մեջ, որոնք ընդհանրապես մեր բյուջեի 50%-ն են, բյուջեի մակլցում կանոնավորապես տարեկան հսկայական մակլցում հրամակլուխի investment portfolio-ի մակլցում, բարձրացում եւ ընդհանրապես հաստատության թիմակիցը ավելի ցցում երբով հայկականացած է, զոր իր բնական թիմակիցն է եւ սակայն հարգեր որ այդ իրականության մեջ քարնար նաև ամեն կողմանի ընդունված թիմակիցը։ MA-ի գաբերը եւ հարաբերությունները ազգային ընդհանրական ոլորտի մեջ գործակցություն եւ հարկանք գրեն ավելի սիրալիր են, ավելի սերտ են, ավելի ծավալուն են լա այդ սպիրկի դարածքին վրա գտնվող քույր գազբանգերություններու հետ եւ կամ հայրենիքի եւ Արցախի մեջ գտնվող pedagogical գառույցներն մինչև զանազան դեպեր գործակից գազբանգերություններ, որոնք նույն առաքելության մեջ գտնվին։ Մեր բնական դժվարություններն է առաքելով իշխեմ անշուշտ գրթական մարզի մեջ մեր հաստատությունները գրթական հաստատություններ, որոնք կդարածվին սպիրկի միջին արևելքի, մերձավոր արևելքի ափերն մինչև խաղաղանի ափերը Եվրոպան մեջ լարով եւ հատկապես Հայաստանն ու Արցախը, բայց սպիրկի դարածքին այդ դժվարություններն երկու լուրջ դժվարություն ուզեմ հիշել, առաջին հայերեն լեզվի ուսուցիչներու լուրջ պակասը Պարոն Khanjian, դժվարությունների մասին մենք դեռ կխոսենք, ես այո, ուզում եմ որ դուք կխոսեք, բայց ես ուզում եմ որ մենք այսօր կրթական հարցը քննարկելու ենք եւ կուզենայի որ դուք ինչ դժվարությունները ներկայացնեք դպրոցների աշխարհագրությունը, որովհետեւ ես գիտեմ որ ավետարանչականի աշխարհագրությունը շատ ծավալուն է եւ նաեւ շատ կուզենամ խոսեք 1955 թվականից ի վեր Սփյուռքում գործող միակ հայկական բարձրագույն ուսումնական հաստատության Հայկազյան համալսարանի գործունեության մասին։ Կուզեմ խոսեք, այո, առավելությունների մասին, որ կան այդ դպրոցները Հայկազյան համալսարանի մասին, հետո նոր դժվարությունների մասին։ Շատ
մեր գրթական հաստատությունները կդարածին միջին արևելքեն մինչև խաղաղանի ափերը ինչպես ասի Սուրիո մեջ, Լիբանանի մեջ սկացած մոնին բաժարաններու, որոնց թիվը սակայն ակսած է դարիներու վրա, ապա Կալիֆորնիա մեջ ամերորյա բաժարան ունինք, ինչպես նաև գրթական հաստատություններու Հայաստանի և Արցախի մեջ ինչպես հիշեցին։ Հայգազյան համալսարանը այս տարի տեպակոխեց իր 60-րդ տարի շրջանը։ Փայլուն գերբով նպաստելով հայ և նաև շրջանի երիտասարդության բարձրագույն որակավոր ուսման միջին արևելքի մեջ սերմ և քուրքուրալից մթնոլորտի մեջ։ Բուտիկ համալսարանն է Հայգազյան համալսարանը 1000 ուսանողեն ավելի պակաս փոքր ընդհանուր առմամբ շատ ավելի ուշադրություն ունեցող աշակերտներու վրա։ Հիմնադրության դեսենքի, որ որակավոր հայացություններու և բոյվներու պատրաստության նվիրված այս համալսարանը տասնամյակներու ընթացքին սպիրկահայ կյանքի մեջ առաջնորդի թեր ստացող փաղանք մասնակետ և արհեստավար շրջանավարտներ արձակեց աշխարհադարած հայ սպիրկի տարածքին, որոնք ամենուրեք գրաված են արդեն առաջնորդի և ղեկավարի թիրքեր։ Համալսարանը վերջին տասնամյակին արդեն ստեղծած է հայկական սպիրկի ուսումնասիրության կենտրոն և անոր դարած աշխատանքը սպիրկահայ պատմության մեջ և պատմության մասին անքին և ինքնատիպ ուսումնասիրության և հրադարագության աղբյուր է։ Հետևողական գիտաժողովներով տարբեր տարի հարստացուցած է սպիրկահայության գրավոր պատմությունը ժամանակի ապրող վկայությամբ։ Հայգազյան հայագիտական հանդեսը իր 4 տասնամյակներու հրադարագությամբ գուքա հայ մնդալու համալսարանի ագաթեմական մագարտագին և հայ մատենակրության, փանասիրության և հայագիտության մարզերու մեջ գդրած անտաստաններուն։ Համալսարանը զերծ չմնաց վերջին 4 տարիներու լիբանանյան տնտեսական ու քաղաքական տագնապի ծանր վնասներեն և սակայն AMA-ը և տարբեր գազམ་ագերություններ Միացյալ Նահանգներու մեջ իքին զոհություններու քուրքուրալից կերպով յետևին համալսարանի վիճակին նյութական և բարոյական ապահովություն դրամատրելով անոր։ Համալսարանի աշակերտության մոտ 40% հայերեն շրջանի լիբանանահայ կամ սուրիահայ, իսկ մնացյալ 60% դեղացի արաբներեն, ինչպես նաև շրջանի երկիրներեն ուսանող։ Հայգազյան համալսարանը սպիրկի միակ հայկական համալսարանն է, զոր գվարե և որու դերերն են Մերսարարևետի հայավետարանական եկեղեցիների միությունը և Ամերիկայի հայավետարանչական ընկերակցությունը։ Պարոն Խանջյան, շատ հետաքրքրական է իմանալ այս տարիների ընթացքում ձեր հայկական դպրոցներում և հայկազյան համալսարաններում աշակերտների և ուսանողների թիվը ավելացել է թե քչացել։ Ընդհանուր առմամբ աշակերտներու ընդհանուր թիվը վերջին տարիներուն մաքսած է։ Եվ այդ պատճառով արդեն Լիբանանի մեջ ստիպեցանք մի քանի աղային դպրոցներ փակել և զանոնք միացնել ավելի մեծ շրջանի մեջ գտնվող ավելի մեծ դպրոցներուն։ Անշուշտ ծևով այս ընդհանրական վիճակ մներ, որովհետև այս սպիրկահայ կյանքի հետ ցեղասպանության սպիրկահայ կյանքի մեջ ուրեմն հայկական վարժարանները եղած էին թաղային, ամեն թաղի մեջ, շրջանի մեջ դպրոց բացված է։ Դրան ժամանակի ընթացքին դպրոցները ավելի հարաճ դիմելով, ավելի արդիականանալով, լանանոնք գարույցի տեսակետեն, ինչպես նաև զանազան տարբեր տեսակետներով, փոքր վարժարաններ, փոքր դպրոցներ, որոնք անբաճույջ էին, պետք է ասեմ, այդ վարժարանները փակվելով անոնց աշակերտները փոխադրվեցան մյուս դպրոցները։
ընդհանուր առմամբ անգում կա, սակայն դարօրինակորեն այս տարի 2022-23 թվականին հատկապես մի քանի բաժաններով, որոնք եթե հարգե գրնամ տվել, աշակերտության թիվը մոտ 10,100 բարձրացած է։ Իսկ 20,100-ը Հայգազյան համալսարանի աշակերտներու թիվը այս տարի բարձրացած է։ Ընդհանրապես անոր բաժարը թոշակներու նվազումն է։ Մեր նախագծարանները եւ երկրորդական վարժարանները քրեթե ծրի դարձած են մեր սավրարևերքի մեջ, լայց Սուրիա եւ Լիբանան եւ EMA-ը գպագի այդ ընդհանրապես EMA-ը գպագի այդ նյութական բացը իսկ Հայգազյան համալսարանը նմանապես հսկա օժանդակություն կստանա EMA-ն, ինչպես նաև Միացյալ Նահանգներու մեջ դարձել արեգամ գազམ་ագերությունները։ Շնորհակալություն բոլոր կազմակերպություններին այդ օգնության համար, կուզենայի խոսեիք ծառացած խնդիրների մասին կապված ուսուցիչների հետ, ուսուցիչների վերապատրաստման հետ եւ նաեւ կրթական ծրագրերի հետ, չէ՞ որ տարեց տարի փոխվում է, մարտահրավերները նույնպես փոխվում են, այդ հարցերի մասին կարճ եթե հնարավոր է ներկայացնեք։ Միացյալ Նահանգներու մեջ դժվարությունը արևելահայերենի եւ արևմտահայերենի է գլխավորապես ընդհանրապես արևելահայերենի ուսուցիչներ գտնելու կարելիությունը շատ ավելի հեզասահ է, քան արևմտահայերենի եւ ժամանակի ընթացքին աշակերտության թիվը արևելահայերելով բազմանալու պատճառով գրգին արևմտահայերենը զոհ դարձած է վարժարաններու մեջ, որովհետև ծնողները կփապակին արևելահայերենով դասավանդել մայրենի լեզուն։ Այս մեր դակնապները մեկն է, ընդհանուր դակնապն է արևմտահայերենի ամեն կողմ։ Այդ ուսուցիչները գտնելն արևմտահայերենի բավական դժվար են, նկատի ունենալով, որ նոր հոսանքներ չկան միջին արևելքեն, արդեն միջին արևելքը ինքնին նվազած է մեր ժողովրդի թիվը այնտեղ բավական նվազ է եւ այդ վարժարաններու մեջ իսկ երբեմն դժվարություն գտնվի, որտեղ տնտեսական պատճառներով մեր ժողովուրդը հեռանա այնտեղեն մեջ նորով անշուտ ուսուցիչներ։ Նախապատրաստության հարցով կօգտվին մեր ուսուցիչները հայրենի իշխանություններու դված թիրություններեն եւ դասընթացներեն Հայաստանի մեջ եւ ընդհանրապես Միացյալ Նահանգներու մեջ այդ նախապատրաստությունները pedagogical քննությունները գանցնին, որոնք կրգին թյուրացնեն այդ ուսուցիչներու որակավոր պատրաստման ոլորտը եւ ընթացքը։ Շնորհակալություն, պարոն Քhanjian, մի փոքր էլ խոսեք ձեր Հայաստանում ծավալած գործունեության մասին, մեկ առիթով դուք ասել եք, որ ավետարանչական ընկերակցության ամենամեծ ձեռքբերումը համարում եք 88-ից ի վեր Հայաստանում ծավալած գործունեությունը եւ միանգամից ձեր խոսքը հավելելով դրանից հետո Հայաստան սփյուռք կապի մասին եւ պետության հետ համագործակցության մասին խոսեք եւ ավարտենք։ Գրոնական զանոթ դժվարություններու պատճառով երկար ադեն ավետարանչականը ներկայություն չուներ Հայաստանի մեջ կամ ավետարանական եկեղեցին։ Սակայն երկրաշարժեն յետ արիթը ընձայվեցավ ձևով մտերները բացվեցան եւ որմե յետ 1991 թվականին ավետարանչական քրանցվեցավ Հայաստանի մեջ եւ անգեի մեր ժամանակի ընթացքին իր աշխատանքները եւ գործունեությունները հսկայական մակցում, հսկայական ծավալ, հսկայական լայն աշխատանք դարված է եւ դարածված է Արցախի մեջ սկսելով անմիջականորեն
մարդկայնական humanitarian aid մարդկայնական օգտագործությունները երկրաշարժի զոհերուն եւ դագավարդագավ բանցնելով հոգեվոր կյանքի մեջ եւ հատկապես կրթական ասպարեզի եւ կրթական կյանքի մեջ առաջին մանկավարդեզները 5 մանկավարդեզներ բացվեցան Արցախի մեջ 1990-ական թվականներու գեսերուն այժմ կա 4 հազարոնցմեն ապա ընդարձակվեցավ այդ Երևանի մեջ եղած Ավետիսյան վարժարանով երկրորդական մինչև երկրորդական մանգամսուրեն մինչև երկրորդական վարժարան որ գրնամսել որ Հայաստանի դարածքին ընդհանրապես ամենաարդիական գարույցն է եւ ամենակարևոր նաեւ ուշադրավ գետային է թե անվճար է այդ գտնվի համեստ շրջանի մեջ Մալատիա Սեբաստիա շրջանի մեջ որ հատկապես մեր գարույցը եւ զայն նվիրողը հստակ կերպով ուզեցին որ այդպիսի շրջանի մեջ լա որ այդ համեստ դանեգան բարականերու մեջ կմոլ զավակները գարենան որակավոր գրթություն ստանալ անթերի գերբով եւ ծերի գերբով ժամանակի ընթացքին նաեւ գրթական մարզի մեջ դարածվեցան մեր շո արտադրոցական գրթական գետրոններով որոնք այժմ մոդավորապես 6 հատ են 5 հատ Հայաստանի մեջ 2 հատ Արցախի մեջ այս շո գետրոնները գծարային մանուկներու եւ պատաններու որոնք իրենց դպրոցական շրջաններեն ավարտել են երբ օրվա ընթացքին գուքան եւ այնտեղ կստանան սնունդեն սկսյալ մինչև վերագացություն իրենց տասելու եւ ավակիդության, մշակույթի, երաժշտության եւ լեզվի ամեն տեսակի ասնտածներու օգնություն։ Այո, պարոն Քhanjian, ես այդ տարիներին ապրել եմ Հայաստանում, երբ որ ոչ լույս կար, ոչ ջուր կար եւ ովքեր նույնպես Հայաստանում ապրել են այդ տարիներին շատ լավ կհիշեն ավետարանչականը ինչ օգնություններ ցուցաբերում ավետարանչականն էր եւ Լորիս Ճգնավորյանի դահլիճը, երբ որ մարդիկ գնում են տաքանալու համար, այնպես որ անչափ շնորհակալ ենք ձեր գործունեության համար ուզում եմ մինչև կանցնենք մեր հաջորդ բանախոսին դոկտոր Panossianին ուզում եմ հիշեցնել սիրելի գործընկերներ որ դուք կարող եք ձեր հարցերը ուղղել հենց ծնվում է հարցը ձեր գլխում միանգամից կարող եք գրել մեր գործընկերները վերջում կուղարկեն ինձ եւ ես կդիմեմ բանախոսներին հիմա անցնենք շնորհակալություն պարոն Khanjian կապի մեջ չեք գնում դուք մեզ հետ եք դեռ հարցեր ունենք ձեզ վերջում հիմա խոսում ենք պարոն դոկտոր Razmik Panossiani հետ նույնպես ձեր հարցերը կարող եք կանխավ մտածել եւ ուղարկել պարոն Panossian տեսլականն առանց գործի ցնորք է, իսկ գործն առանց տեսլականի մղձավանջ։ Ճապոնական այս ասացվածքը թերևս ձեր ամենասիրելին է, Zham ամսագրին տված ձեր հարցազրույցում այդպես եք ասել ամենայն դեպս։ Կուզենամ պատմեք առհասարակ ինչ տեսլական, առաքելություն եւ ռազմավարական ուղղություններ ունի հիմնադրամի հայ համայնքների բաժինը, որովհետեւ բոլորը նույնիսկ Պորտուգալիայում ապրող պորտուգալացիները ասում են, որ Gulbenkian ֆոնդի հայկական լինելու մասին իմացել են ձեր այնտեղ հայտնվելուց հետո։ Շնորհակալություն Աննա, գուսայի քիչ ավելի թյուին հարցումով մգսկսեի, բայց ոչինչ կփորձեմ պատասխանել։ Նախ բարոն Սինանյանին եւ Քրասենյակին ես ալ շնորհակալություն հայտնեմ
նաև շնորհակալություն հայտնեմ, որ այս դարբերակով, այսինքն ավելի բաց քննարկումներով եւ խոսությամբ այս կակատնաժողովը առաջ գերտա եւ ադիգա ծևորը պիտի օգտագործեմ կամ դեպս նույն շահագործեմ բոլորին դարբեր մոդեցումը ցեզ ներկայացնելով ես as նյութին սպիկ Հայաստան նյութին գուկամ 180 աստիճան դարբեր ուղությամբ եւ դեպս այդ բաժարով ալգնալ իմ խոսքերս կետ ամենը նվազ ժողովրդականություն ունեցող պոպուլար անհատը բայց ինչևէ գազեմ գակմ բաներգա որ պետք է սվին սպյուրքի դեսանգյունեն նախ աֆորիզմը այդ խոսքը որ սիկ այդ խոսքը շատ կսիրեմ որովհետև երկու բան որ անպայման պետք ունենք աշխարհը բարեփոխելու մեր երկիրը աշխարհը համայնքը բարեփոխելու այդ խոսքի մեջն են դեսելական պետք ունենք եւ կորց պետք ունենք, հարադեվ կորց պետք ունենք եւ ադոնք իվար հետ պետք է հյուսենք, պետք է շաղենք, որբեսի գնանք բամը փոխել։ Ուրեմն նախորդ երկու կեսովա ընթացքին, եթե վարչապետին ելույթն նկատի առնենք, եթե մեկ քիչ կար ամեն պանելներում մեջ, ամեն գլոսերաներուն ընդմեջ են դարբեր նյութերու մասին, այդ քիչը աներ որ Սպիրկը ինչ գրնա անել, ինչ կարող է անել, որ Հայաստանին օժանդակե կամ ներդրում ունենա, պետականությունը հզորացնե, Հայաստանը ասենք իր գետրոնական թիրախը լա։ Որևէ մեկը չի հարցուց, թե Սպիրկի նպատակը ինչ է։ Ամեն մատի ընդհատվեց, որ սպիրկի նպատակը Հայաստանը հզորացնել է։ Հիմա ես բացարձակապես ասկաղապարին թեմ չեմ, անշուշտ սպիրկի նպատակը պետք է լա նաև Հայաստանը հզորացնել։ Սակայն անոնք որ գենթատվեն, թե սպիրկի նպատակը միան Հայաստանը հզորացնել է, իսկապես սպիրկը նվազագույնը տասական սպիրկը չեն հասկացած։ Երբ հետազոտությունները սպիրկի հարցախույզը ցույց կտա, որ սպիրկը հայերու 13,000 սպիրկը հայերու հետ խոսակցեն հարցախույզն ելեն երբ քեզի կաղուտե 10 երկիրներու մեջ 50 համայնքներու մեջ 9 սպիրկ նոր սպիրկ երբ հարցումին թե ծեր հայրենիքը ուր գսեբեք միան 30-40% գսե Հայաստան Ասել է, որ հոմ մեծամասնություն մգա, որ իր հայրենիքը ուրիշ դեղ գերևագա է։ Գնալալ ադի իր բատմական քյուրը լա, գնալալ իր աբրացի երգիրը լա, ուր ծնած է։ Այսինքն, սպիրկը չի թադենք մի քանի 100 հոգիով, որ հոսեն, և իսկապես Հայաստանի ներդրում գուզեն ընել։ Սպիրկի մեջ նաև գա մեծամասնությունը, որ իրենց քաղուտը, իրենց համայնքը, իրենց սպիրկյան ինքնությունը իրենց նպատակն է։ Ուրեմն ինքնությունը զարգացնելը, բահելը, ամրապնդելը։ Ուրեմն իմ թեզս ան է, որ սպիրկի նպատակը միան թեպի հայրենիք, թեպի Հայաստան, ներողություն, հայրենիք եւ Հայաստան նույնը չեն։ Թեպի Հայաստան նայվածքը չէ, սպիրկի նպատակը նաև ինքնությունը հզորացնել, բահել բարը չեմ սիրել, զարգացնել, հզորացնել։ Եվ ասիկա ուգե գուկա, ասի գուկա մեր բատմական իրականություն են։ Եվ ես այս գեսին վրա բիդի գետրոն անամ, այս սենք սպիրկյա գետրոն այդ բարը գկործած եմ շադև գնտվզին, որ մեր մոդեցումը ավելի մեր դեսելագանը և ուրեմն ռազմավարությունը ավելի սպիրկա գետրոն է։ Ամանց Հայաստանը անդեսելու, որ քիչ մի ետ գնամ անդրադառնալ։ Եվ այս սպիրկա գետրոնության հետևանքն է, որ մենք շեշտը տված ենք արևմտահայերենի վրա, արևմտահայերենը զարգացնելու վրա, լեզվի վրա, այսինքն մշակույթի վրա եւ սպիրկյան գրթական համագարկին վրա։ Որոնց մանրամասնություններուն եթե հարցելա գնամ անդրադառնալ։ Իթեպ արևմտահայերենի մասին երբեք չանդրադարձվեցավ կամ չանդրադարձան, չեմ գիտեր ադի եթե շիտակ բարեր, բայց չանդրադարձավ Այսօր մենք կանդրադառնանք մեր թեման։ Ուրեմն ինչպես էսի ասի ուգեգուկա,
պատմական հասկացողություններ գուկա, ոչ թե միան հնակույն պատմություն, բայց մեր 20-րդ դարու պատմությունը, բայց հնակույնն սկսին, որովհետև մենք հայ ենք եւ այն պատմությունը շատ կսիրենք։ Մեր վերջին բեդությունը գործընծուցին, Գիլիգիո բեդությունը գործընծուցիկ 1375 թվին։ Այսինքն 647 դարվա պատմության ընթացքին մինչև այսօր, այդ 647 դարվան ընթացքին 33 դարի անկախ պետություն ունեցած ենք։ Ադոր թիմած 1000 դարվա մենք սպյուրքի պատմություն ունենք, անին ինգավ 1064-ին, սպյուրքը քիչ ավելի 5-ն ալալ, բայց 1000 դարվա սպյուրքի պատմություն ունենք։ Սպյուրքը որ մեր ինքնությունը գերդած է։ Մեր զարթոնքը սպյուրքի մեջ դեղի ունեցած է։ Բոլիս, Թիֆլիս, Վիեննա, Վենեդիկ, Մոսկվայի Լազարովը, Դորպատ, Հնդկաստանի քաղաքները, որ մեր զարթոնքին սենք աղբյուրները եղած են, սպյուրքյան քաղաքներ են, պատմական Հայաստանի մեջ են։ Եվ 20-ական թվականներուն, անցնենք ցածկեն 20-ական թվականներուն, չի մոռնանք, որ սպյուրքի մեջ հայախոս սերունդ ստեղծած ենք։ Ինքնություն գերդած ենք, ոչ թե բահած ենք, գերդած ենք։ Ադի գմորնանք, որ ցեղասպանությունեն յետ սպյուրքի միջին արևելքի սպյուրքի դա ծրված փեգորներուն մեծ մասը թրքախոս էին կամ բարբարախոս էին։ Եվ ադի մենք գցանք սպյուրքի մեջ մեր մեծ հորս սերունդը գցավ սպյուրքի մեջ հայախոս սերունդի վերածել եւ ինքնություն իրենց սպյուրքյան ինքնությունը գերդել։ Առանց բեդության եւ երբեմն ի հագարակ բեդության սովետական Հայաստանի այդ ժամանակ։ Ուրեմն նորեն գտնեմ երբեք չեմ ուզեր նվազացնել կամ մինիմիզել ինչպես ասկսեն բեդության կարևորությունը անկախ Հայաստանի կարևորությունը բայց չեմ քինովցած չեմ հարբած այդ բեդականությամբ գուզեմ նաեւ սպյուրքը ինքնի վրա գետոնանա, ինքնի վրա աշխատի եւ Գուլբենկյանի մեր բաժանմունքին կոորդինացիան մեկ կարևոր մասը մոտավորապես բիդիսեմ 2/3 այդ սպյուրքին վրա գետոնացած է, մնացածը Հայաստանի վրա։ Հիմա չեմ գիտերանա ինչպես կուզես, եթե անցածանա մանրամասնություններուն հիմա կամ քիչ մի ետ կհարցնես երկար խոսեցած։ Ավելի լավ է քիչ մի ետքը, որովհետև դեռ կխոսենք Սփյուռքի, Սփյուռք-Հայաստան կապի մասին։ Հիմա ես կուզենայի մեր թեմայից չշեղվենք այն առումով, որ դուք ներկայացնեք ձեր փորձը։ Այսինքն խոսեք ձեր հիմնական ռազմավարության մասին, մի կետը նշեցիք, որ արևմտահայերենի վրա եք հիմնվում եւ նաեւ նշեցիք, որ դուք Սփյուռքակենտրոն եք հիմնականում։ Դա նշանակում է, որ դուք հիմնականում օժանդակում եք սփյուռքյան կառույցներին միայն ոչ միայն, չէ։ Հայաստանի հետ հետո կխոսենք, ուրեմն խոսենք։ Ուրեմն ինչպես էսի արևմտահայերենի վրա գետոնացած ենք բավական եւ ադի ինչ կնշանակի մեր մեդոցումը արևմտահայերենի հանդեպ ամբողջական, հոլիստիկ, ամբողջական մոդեցում մնի։ Ուրիշ խոսքով ու սկսեմ մանուկները եւ բադանիները։ Ծրագիրներ կմշակենք, ներողություն, ադալ շտկեմ, մենք շատ շիդագը մենք կհովանավորենք, կորձընկերները գնեն։ Երբ կսենք մենք գնենք, մի գարձեք, որ մենք Լիզբոն նստադասոնք գնենք, մենք կորձընկերներու հետ կաշխատենք, իմ անձնակազմս 7 հոգի է կփաղկանա, այսինքն մեծ խմբակ թիմը չենք։ Ուրեմն կհովանավորենք, կֆինանսավորենք մանկական, բադանեգան ծրագիրներ, որ ուղղակի բզդիկներու համար է, այսինքն դպրոցականներու համար է, ինչպես զարմանազան ամառնային ճամփարը, որ արևմտահայերենով չագերդյալ քյուրմը կստեղծենք Ֆրանսիայի մեջ եւ հիմա պիտի փորձենք Ամերիկայի մեջ ալնել, որ ամեն ինչ հայերենով է, արևմտահայերենով է, այսինքն խորարարեն մինչև ամենաբարձ բանը խաղերը եւ այլն արևմտահայերենով են, մթնոլորտ մը կստեղծենք արևմտահայերենով, որովհետեւ սպյուրքի մեջ շատ քիչ վայրեր ունի, որ ամեն ինչ արևմտահայերենով գտանա։ Ունենք օրինակ հեռաստոցույցի YouTube-ի վրա ծրագիր մը հովանավորենք realty.com արևմտահայերենով, որ խաղերով երկերով արևմտահայերեն գներգայացնի։ Տասավանտե բարենովեն բիճի կորձած են, բայց պիտի
գներգայացնե, որ մանուկը այդ լեզվի մեջ ապրի, այդ կոնե գեշանվա ընթացքին։ Դպրոցներու հետ ուղղակի գործակցենք, հովանավորենք աջակցություն գունակ մանավանդ միջին արևելքի Լիբանանի մեջ դպրոցներուն հետ ծրագիրներ մշակելու համար եւ ամեն դպրոցներու ավետարանական, ասկային, բարեգործական մենք հավասար ձևով ամենուն կմոտենանք, որովհետեւ որը մեկ քաղաքական բանով չեն կսպառվի։ Վերաբադվելին նշեց ուսուցիչներու բագասը արևմտահայերենով, ուրեմն շատ կարևոր գործ մնե ուսուցիչներու վերավորակումը, այսինքն վերաբադրաստումը եւ թե Արցանց օրինակի համար ուսուցիչներու ասպես ծրագիրը գովանավորենք, որ 200-250 ուսուցիչ ամեն երկու շաբաթ անգամը կովկովի գուքան Ավստրալիայեն մինչև Արժենտին, Լոս Անջելոս, Կանադա։ Լիբանանի մեջ յուրահատուկ ծրագիրը կա ուսուցիչներու վերաբադրաստման վերագավորակման գաբակցությամբ ադի ուսուցիչներու բաժինն է։ Հրադարագություններ, թե թվային, թե դպակրված օրինակ վլումը, որ կամ դիջիլիբը թվայնացված հայերենով, արևմտայինով քրագանություն ներկայացնելու լրատվական սենք մամուլին արևմտահայերենով գոժանտագեք անկանադեն որ անգախ են գուսակցական մամուլի հետ չեն գործակցիր եւ արևմտահայերենով մշակույթ կաչալևել արտիևս անունով ծրագիրը նոր մեկնարկեցինք, որ կարելի է տեսնել, թե թվամաշինորը հատկացվին անոնց, որ գուզեն արևմտահայերենով արտի մշակույթը ստեղծել։ Ադալ ուրիշ բան մնե, եթե պիտի դու մշակույթը զարգացնես, մինչև էջ Դանիել Վարուժան գոմիդաս եւ այլն պիտի չի վերահրադարագես, պիտի ադոնց մեն ներշնչվիս եւ նոր ստեղծես արտի որովհետեւ երդասարտություն արտի մշակույթն է որ գուզե ստեղծել եւ վայելել եւ անշուշտ շատ կարեւոր տեխնապանական, այսինքն արհեստագիտական կամ տեխնոլոգի ձիվեններ բավական աշխատանք կդանենք, ծեր խելախոսերուն վրա, սմարթֆոներուն վրա դուք կնաք թե արևմտահայերենը եւ թե արևելահայերենով քվել եւ սրբակրվի, այդիկա իշնորովիվ մեր ձևակիրներեն մեգուն որ նայվին հետ կնենք։ Այդ տեխնապանական ձիը, որում մեկ կարևոր մասը Հայաստանին գլա, շատ կարևոր է, որովհետև միան թվայնացումը չէ։ Թվայնացումը կարևոր է, որովհետև մեր ոտնահետքը գամրաբնտե digital թվայնացված աշխարհի մեջ մեր լեզվին ոտնահետքը, բայց եթե ցուկ օրինակ պիտի Google թարգմանությունը կգործածեք գնաք անգլերեն քվել ռուսերեն գուտա, ռուսերենեն հայերեն գուտա։ Ադո յետևը շատ բարդ programming ձևակրավորում կա ադի հայերենով լալու համար այդ աշխատանքը պետք է դարվի որ հանրային բանը չէ մասնակիցներու կորձը ադանք բաներ կհովանավորենք օրինակ Ձարաստանը Tribank-ը որբեսի artificial intelligence-ին հայերենը չեմ գիտեր բայց artificial intelligence-ը որբեսի արևմտահայերենով բանի այդ աշխատանքը պետք է ուրեմն այս տեսակի բաները գնենք որ շատ հանրային չեն որովհետև դժվար է բացատրել այս բաները ուրեմն ասալ տեխնապանական Wikipedia-ն արևմտահայերենով եւ այս տեսակի աշխատանքներ Հայաստանը զատ նյութ մնև Հայաստանի մեջ ինչ կնեք վստահ եմ պիտի անդրադառնաս ադոս անպայման կանդրադառնամ բայց նախ ծրագրերի մասին հետաքրքրական է ինչպես եք որոշում որ ծրագրին հովանավորեք որին ոչ ով է դա որոշում այսինքն դա միաձայն որոշում է դուք թիմն է որոշում թե հիմնական ֆոնդն է դրան անդրադառնում եւ նաեւ կուզենայի իմանալ քանի հայտ եք ստանում տարեկան մոտավոր թիվը Ուրեմն գրթաթոշակներու մասին չխոսեցա մեր թվամաշինով է երկու ուղղությամբ կերտան մեկը ձևակիրներն են միշտ գրթաթոշակները կամ գրթանպաստերը համալսարանի ուսանողներուն ձևակիրներու բարակային դարին կստանանք 200-ին 250-ի չափ նոր թիմումնակիր
մեկ դարվա համար, երկու դարվա համար կամ երեք դարվա համար, որոնց մեկ երրորդը ընդհանրապես գտնունենք, ինչ որ ասել է, որ ամեն տարի մենք ընթացքի մեջ ունենք մոտավորապես 150 ծրագիր, at 140-150, որ գնալ 2000 եվրոյեն մինչև 250,000 եվրո, այսինքն շատ լայն է բանը, ընդհանրապես գլան 20-30,000 50,000 եվրոյի սահմաններում մեջ։ Իսկ ինչպես է, ասենք ֆինանսավորվում է քանի տարով։ Մինչև 3 տարի գնենք, 1 տարի է մինչև 3 տարի գնենք։ Երբեմն շատ փոքր ձվակի 2 ամսվա գլա, բայց փոքր ձվակիներ են։ Ուրեմն իսկ գրթադմասներու բարակային, համասարանի գրթադմասներու բարակային, որ նաև սպիրկագետրոն են, հայագիտության վրա կգետրոնանան, բայց Հայաստանին ալ թիմողներու գոժանտակ են, մասնահատուկ ձվակիրներ ունենք, հոնալ դավին 100-150 գրթադմաս գհայթայթենք, մենք դավին 1 միլիոն եվրո ուսանողներու գրթադմաս կուդանք, մեր բյուջեին 1/3-ն է ադիգա, որ քիչ գումար չէ, եւ այդ գրթադմասները նորեն Եթե գարջ ջամփորդության համար է 1000 եվրո գրնալ, բայց եթե PhD համար է գրնա դարին մինչև 25,000 եվրո լալ, 3 դարվա վրա, որ քիչ գումար չէ։ Ուրեմն այս երկու գործիքներ ունենք ծրամաշնոր դրամատվելու համար։ Իսկ ինչպես կորոշենք ձվակիրներու բարակային, ուսանողներու բարակային ավելի թյուրին է, ավելի հեշտ է, որովհետև ուսանողներու բարակային որակը գրնաս թյուրությամբ դեսնել, նիշեր են, հանձնարարական նամակներ են, եւ այլն, բայց ձվակիրները քիչ ավելի բարդ են։ Ձվակիրներու բարակային միշտ գնային, եթե մեր ռազմավարության մեկ մասը կգազմի, այսինքն մեր ռազմավարությունը հրադարակված է, հիմա նոր ռազմավարության վրա աշխատենք, մեր ռազմավարության իր բնակրավի մեջ նորությունը կբերե կամ ոչ։ Այսինքն եթե հին բամը նորեն պիտի լա, ինչպես ասի, մեկ անգամ եւս գոմիդաս ցայնակվել կամ Դանիել Վարուժան վերահրադագել, բիցենք օքեյ, ուրիշ բան մնենք։ Որակը անշուշտ թիմողին գավորականությունը, եթե իսկապես գնա ձվակիրը ընել, բյուջեն, անպայման, եթե բյուջեն դրամապանական է, եւ աստեցությունը, impact ըսված բանը, ինչ աստեցություն պիտի ունենա կամ գրնա ունենալ։ Ձվակիրները կկնահատենք որպես թիմ, որպես անձնական, վերջին որոշումը դնորենին գիննա, բայց եթե որոշ գումարը վեր է, հոգապարծու մարմին պետք է երթա։ Հոգապարծու մարմինը, որ օդար են, հայերը չպարգացած մեկ հայգա վրան, հոգապարծու մարմինը պետք է հաստատի մեծ ձվակիրները։ Եվ հոգապարծու մարմինը, որ հայ չեն, մասնակետ չեն հայկական նյութերու, միշտ կհարցնե նույն հարցումը, ինչ աստեցություն պիտի ունենա այս ձվակիրը։ Ես միշտ պետք է գրնամ օդարիմը բացատրել, թե ինչու այո ըսինք այս ձվակիրին։ Եվ ադի շատ կարևոր է, որովհետև մենք մերոնքեն դուրս կելը։ Ես պետք է միշտ գրնամ դրամապանական ցևով բացատրել ոչ հայումը, թե ինչու ասի գնեմ հայկական աշխարհի մեջ։ Եվ ադի սենք որակի շատ կարևոր քայլ մնե, որ եթե մենք մերոնք մնա, գիտես, էլի հասկնամ ինչ ես անում, գստես կանցնիս, բայց այդպես չէ։ Միշտ պետք է բացատրեմ մեծ ձվակիրները, փոքր ձվակիրները ոչ։ Ընթացքը ադիգա է, ուրիշ բանը բացկեցի։ Հետաքրքրական է նաև իմանալ Գուլբեկյան ֆոնդի որ տոկոսն է, որ տրամադրվում է հայկական բաժնին։ Շատեր որ գուկան Լիզբոն կգadzեն Գուլբենկյանը հայկական է։ Գուլբենկյան, բարոն Գուլբենկյանը հայեր, անշուշտ բոսա հայեր, Գուլբենկյան հիմնարկությունը պորտուգալական հիմնարկությունն է։ Շատ մեծ, Պորտուգալի ամենամեծ նկատեմ եւ Եվրոպայի 10 ամենամեծ հիմնարկությունները մեկն է, ունի իր թանգարանը, օրկեստրան, նվագախումբ օրկեստրան եւ այլն։ Գուլբենկյան հիմնարկության ընդհանուր հիմնարկության դարեգան բյուջեն, որ մենք հիմնարկությունը գծածխե 100 միլիոն եվրո է, վերի վարո դարվե կփոխվի։ Այդ մի ուրախանակ 100 միլիոն եվրո հայերուն չէ, իսկ այդ 100 միլիոն եվրոին 3.5% հայկական բաժնին բյուջեն է, այսինքն իմ
ձևակիրներու բյուջես որ դարվեդարի գծացրենք 3 միլիոն եվրո է ամ որ այդ կումարը որ ձևակիրներու գուտանք վրանալ անձնակազմի ծասկը կա եւ այլն բայց ինչպես էսի մեծ անձնակազմը չունենք մենք ասացիք որ նոր ռազմավարության վրա եք աշխատում եթե հնարավոր է մի փոքր խոսեք ապագա ծրագրերի վրա նոր ինչ եք փոխում ռազմավարությունը հավանաբար նոր մարտահրավերների հետ կապված դրանից էլ խոսեք դժվարություններից եւ հետո կանցնենք ամենավերջին հարցին Եթե գվահեմ թե ամենավերջին հարցը Հայաստանի մասին պիտի լա թեւևս երկուքը կմիացնեմ Խնդրեմ Ուրեմն մեր ռազմավարությունը ինչպես էսի 5-ամյա նոր ձևակիր գմշակենք հիմա վերադարձիս ադի ընդհանուր պատկերը հոգապարծու մարմին պետք է ներկայացնեմ այսինքն չեմ գնալսել որ այս պիտի ենենք ամ պիտի ենենք որովհետև հոգապարծու մարմինը դակավին չի հաստատած ադի բայց գնամ ընդհանուր պատկերը կամ ընդհանուր գիծերը ներկայացնել Արևմտահայերենի վրա շեշտը պիտի շարունակվի այսինքն արևմտահայերենի մեր կորձերը քրեթե նույնանման ծևով չեմ գիտե գլսվի հա նույնանման ծևով պիտի շարունակենք ավելի գաղտնիներ ամրապնդենք մանավանդ ուսուցիչներու վերակավորումը բանը վերաբադաստումը մշակույթի արևմտահայերենի մշակույթ գերդելու ծրագիրները ավելի քիչ պիտի ամրապնդենք հետազոտական աշխատանքը, որովհետև մենք հետազոտական աշխատանքներ համասարական գրթադպաստներեն զատ շարունակենք եւ բաները գրթադպաստներու ծրագիրը անշուշտ պիտի շարունակենք Հայաստանի բարակային որոշ մոդեցումի փոփոխություն պիտի ունենք ինչպես էսի հստակ գումարը չեմ ուզեր դալ, բայց մեր բյուջեին 20-30% Հայաստանի վրա գծացվի Հայաստանի բարակային մենք շեշտը տված ենք ավելի հասարակական գազམ་ագերբություններու վրա, որ ադի հիմա նվազեցնելու ընթացքի մեջ ենք դակավին կշարունակենք օգնել օրինակի համար ձևակիր մգարց տեխնապանական աշխարհը եւ աղջիկներ, թբոցի աղջիկները, թբոցականները կաչալևելու որ աղջիկներ տեխնոլոգի, տեխնապանական ոլորտի մեջ մնան շատ քերեցիկ ձևակիրներ, adank բաներ կշարունակեն օժանդակել, բայց շեշտը պիտի տնենք ավելի Հայաստանի մեջ քննական մտածելակերպը ամրապնդելու, critical thinking-ը սված բանը։ Երկու երեք օր է գխոսենք տեխնոլոգիի մասին, ստարտափերու մասին, ասոր մասին, անոր մասին, գմորնանք, որ ադոց ամենուն հիմքը քննական մտածելակերպն է, այսինքն critical thinking, ոչ թե միայն տեխնապանական աշխարհի մեջ, այլ նաև ընկերական գիտություններու մեջ եւ այդ քննական մտածողությունը ամրապնդելու շատ պետք է Հայաստանի մեջ եւ ադով վրա պիտի շեշտը տնենք, ադի պիտի գնենք թարգմանություններով շատ կարևոր քիվքեր, որ մեծ աստեցություն ունեցած են արևմուտքի մեջ, թե ինչպես կմտածենք օրինակ ուժի մասին, ինչպես կմտածենք արևելքի մասին, ասկիքեր, որ չեն թարգմանված հայերենի, այդ քիրքերուն թարգմանությունը կհովանավորենք, Միշել Ֆուկո, Էդվարդ Սայիդ եւ այլն, այս տեսակի քիրքեր, ադի հրադարագություններու վրա շեշտը գտնենք եւ ինչպես էսի հետազոտություններու վրա ամառնային դասընթաց եւ այլն եւ այլն Այսինքն Հայաստանում ծավալելու է գործունեություն Այո սպիրկի ցանոթանալը շատ կարեւոր է որովհետեւ ընդհանրապես Հայաստանի մեջ սպիրկի չեն հասկացողությունը ատկանա ուժեղ չէ աշխատենք օրինակ բուն TV-ին հետ որբեսի սպիրկի մասին աշխատանքներ դարվին արևմտահայերենի որովհետև ոս կարևոր համայնք մգա հիմա համայնքին հետ կգործակցին որբեսի արևմտահայերենի ձվակիրներ մշակեն տեխնապանականի մասին խոսեցա տեխնապանական աշխատանքներուն տեխնոլոգիա աշխատանքներուն մեկ կարևոր մասը Հայաստանին լույս կտեսնի եւ
նաև Արցախի մեջ փոքր համեստ ձևակիրներ գհովանավորենք մշակույթի կետնի վրա, որբեսի երդասարտությունը նորարար մշակույթի հոնարևել հայերենով է անշուշտ կամ Արցախի բարբարով հոնար փոքր ձևակիրներ ունենք, ուրեմն ընդհանուր Հայաստանի մեր բատկերը հետազոտություն, մտավորական աշխատանք, թարգմանություն եւ տեխնապանական Դոկտոր Panossian, ես շնորհակալություն եմ հայտնում ձեր ծավալած գործունեության համար ամեն ինչից զատ գործունեությունը շատ արհեստավարժ է եւ հպարտանալու առիթ է տալիս դրսում շարունակենք ձեր հարցերը պատրաստեք թեպետ մեր ժամանակը կարծեմ շատ քիչ է մնում պետք է խնդրեմ իմ բանախոսներին կարճ խոսել հիմա ներկայացնեմ Javakhin աջակցություն հիմնադրամի գործադիր տնօրենին պարոն Samvel Mkoyanին, որը կներկայացնի կխոսի ինչու հիմնադրվեց հիմնադրամը, ինչ հիմնական գործառույթների վրա է ուշադրություն դարձնում, որովհետև այսօր շատ կարևոր տեղ է գրավում Javakh-ը կարիք ունի հովանավորության եւ իրենց գալուց հետո ինչ է փոխվել Շատ լավ, շնորհակալություն նախ ողջունում եմ հարգելի մասնակիցներ, հայրենակիցներ, գործընկերներ եւ բարերարներ ես խոսելու եմ առանձնահատուկ տարածաշրջանի մասին, Javakh աշխարհի մասին Ինչպես նշեցիք 2013 թվականին Javakh-ի հայտնի մտավորականներ եւ գործարարներ համախմբվեցին մեկ նպատակի շուրջ եւ ստեղծեցին Javakh-ին աջակցություն հիմնադրամը ինչին նրանք համախմբվեցին քանի որ Javakh-ում արկա են բազմաթիվ խնդիրներ Javakh-ում արկա են բազմաթիվ հարցեր որոնք լուծման եւ մշտական եւ բազմաթիվ գործունեության կարիք կա այդ իսկ պատճառով 2013 թվականին Երևանում գրանցվեց հիմնադրամը ջահը Javakh-ին աջակցություն հիմնադրամը այնուհետև 2015 թվականին արդեն մասնաճյուղ բացվեց Javakh-ում Ախալքալակ քաղաքում այս պահին մենք մասնաճյուղ ունենք նաև Ախալցխա քաղաքում այնուհետև Ռուսաստանի երկու քաղաքներում Պերմում եւ Սանտ Պետերբուրգում բացվեց ջահի ներկայացումները եւ հիմա կարող եմ նշել որ Ամերիկայում եւս ունենք գրանցված մասնաճյուղ որը արդեն բարեգործական նաեւ բոլոր կարգավիճակները ունի եւ շուտով այնտեղ եւս ծավալելու ենք գործունեությունը Շնորհակալություն իմ գործընկերները պարզապես ինձ հարցերն են ուղարկում եւ հիշեցնում են որ ժամանակը կարճ է պարոն Mkoyan իսկ կուզենայի որ խոսեիք թե 2023 թվականին երբ ջահը կդառնա 10 տարեկան ինչ ծրագրեր եք ձեռնարկել տոնելու համար եւ նշելու համար մեծ շուկով 10-ամյակը Շատ բարի, բայց մինչև 23-ին անդրադառնալը կուզենամ ավելի ամբողջական, բայց իհարկե հագիչ ներկայացնել այս 9 տարիների գործունեությունը, գլխավոր առաքելությունը դա երկուսն է, ջահը ունի երկու առաքելություն, առաջին նպաստել Javakh-ի հայության հասարակական բոլոր ոլորտների զարգացմանը եւ երկրորդը նպաստել հայ-վրացական համագործակցության ամրապնդմանը այստեղից ելնելով ջահը ավելի քան 100 ծրագիր է իրականացրել մինչ այս պահը ես մի քանի խոշոր կուզենամ նշել ամեն դեպքում քանի որ մեր մասնակիցներն ավելի լավ պատկերացում կազմեն այս հիմնադրամի գործունեության մասին եւ միգուցե մենք կարողանանք նաեւ այսօր որոշակի համագործակցության ուրեմն սկիզբ դնենք, հա, ուստի ամենախոշոր 1-2 ծրագիր կամ մի քանի ծրագիր կուզենամ ներկայացնեմ, մեր ամենաանխանիկ ծրագիրը դա եղել է Javakh-ի ընտանիքների աջակցման ծրագիրը, որից օգտվել է 350 ընտանիք, այն ընտանիքները, որոնք երեխա են ունենում, ջահից միանվագ ուրեմն աջակցություն էին ստանում Թանգարանային ոլորտում հսկայական գործունեություն ենք ծավալել, մենք ունենք Աշուղ Ջիվանի եւ չունեինք այնտեղ տուն թանգարան
Եվ հիմնադրամը նախաձեռնեց եւ երկու փուլով հիմնադրեց Աշուղ Ջիվանու տուն-թանգարանը Կարզախ գյուղում։ Իդեպ նշեմ, որ Կարզախ գյուղը որ վերջի գյուղն է հայկական, որից հետո Թուրքիայի սահմանն է եւ այդ թանգարանի հիմնադրելով մշակութային կյանքը ակտիվացավ, տուրիստական հոսքերն ավելացան, թանգարանային ոլորտի շատ կարևոր ծրագիր այս պահին իրականացնում ենք, բոլորս ճանաչում ենք Վահան Տերանին, ով գանձացի է, Javakh աշխարհից է, մենք ճիշտ է 57 թվականից գործում է տուն թանգարանը, բայց այն անմխիթար վիճակում էր գտնվում եւ մենք անցած տարի ցուցասրահը վերականգնեցինք եւ բացեցինք, հենց այս պահին աշխատում ենք հուշային մասի վերականգնման ուղղությամբ։ Կարևորագույն նաև ծրագիրից է արմատ ինժեներական լաբորատորիաների հիմնադրումը Javakh-ում։ Կարծում եմ ծանոթ եք ծրագրին, քանի որ Հայաստանում եւս բազմաթիվ կենտրոններ կան այստեղ, բայց Javakh-ում ավելի բարդ է այդ ծրագիրը իրականացնելը, քանի որ նա արվում է մասնավոր տարածքներում։ Մենք այս պահին ունենք 10 արմատ կենտրոն Javakh-ում, որոնք լիարժեք ֆինանսավորվում են մեր բարերարների, ուրեմն ֆինանսական աջակցությամբ եւ մեր գործընկերների ֆինանսավորմամբ։ Ծրագիրից վերջինը, որը հայկական բարեգործական ընդհանուր միության հետ համատեղ ենք իրականացրել, բավականին խոշոր ծրագիր է, 15000 ընտանիքի կարողացել ենք սոցիալական օգնություն տալ։ Արմատի մասով նաև կուզենամ նշեմ, որ այս պահին Javakh-ում մոտ 700 երեխա է սովորում մեր կենտրոններում եւ մոտ 600 երեխա արդեն ավարտել է, շրջանավարտ է, որոնց մեծ մասը կամ Հայաստանի Ուրեմն մայրաքաղաքում Երևանում են սովորում կամ Թբիլիսիում են այսօր կրթություն ստանում, բարձրագույն կրթություն ստանում եւ մասնագետ որպես կայանում։ Ինչ վերաբերվում է հաջորդ հարցին, 23 թվականին, ինչպես նշեցինք, մեր հիմնադրամի 10-ամյակն է լրանում, հոբերնական տարի է եւ բնականաբար ունենք խոշոր միջոցառումներ։ Մասնավորապես նախատեսել ենք մեր բարերարների եւ գործընկերների կազմակերպություններին նվիրված խոշոր միջոցառում իրականացնել Երևանում, ինչպես նշեցի, Վահան Տերյանի տուն-թանգարանի հուշային մասի վերականգնման ուղղված խոշոր դրամահավաքներ ենք սկսելու եւ Հայաստանում եւ Ամերիկայում։ Ծրագիրը շատ են ճիշտ ասած։ Այս պահին շատ կարեւոր մի ծրագրի մասին է քննարկվում, դա Շարլ Անձնավորի անվան Ախցխայում հայ մեծերի միացյալ թանգարան հիմնադրելու ուրեմն գաղափարն է քննարկվում, շուտով կարծում եմ կունենանք որոշակի արդյունքներ եւ հաջորդ տարի միգուցե կսկսենք աշխատանքներով այսքան։ Շնորհակալություն, հետաքրքրական է իմանալ Javakh-հայությունը ինչպես ընդունեց ձեզ, երբ նոր եք սկսել, այժմ ինչ հարաբերությունների մեջ եք իրար հետ, հիմնադրամը այնտեղի հայության հետ։ Javakh-ում փաստենք, որ ջահը առարկայական եւ մասշտաբային գործունեություն իրականացնող միակ կազմակերպությունն է եւ Javakh-ում մեծ ողջավորությամբ եւ խանդավառությամբ են ընդունում ցանկացած մեր ծրագիրը։ Ես նաեւ առանձնահատուկ նշեմ, որ մեր ծրագրին նաեւ վրացիներն են մասնակցում, օրինակ արմատ կենտրոններիում ունենք Ախցխայի մասնաճյուղում ունենք հատուկ վրացական խումբ, որտեղ նաեւ վրացիներն են հաջախում եւ տեղի բնակչությունը բնականաբար շատ ակտիվ մասնակցում է մեր բոլոր ծրագրերում։ Անչափ շնորհակալ եմ հակիրճ պատասխանների եւ կոնկրետ պատասխանների համար։ Այստեղ ուղղված հարցեր կան ձեզ, մենք դեռ կանդրադառնանք։ Խոսենք Նյու Ջերսիի Հովնանյան դպրոցի առաջ ծառացած խնդիրների մասին, շատ կուզենայի պարոն Նազարը, որ ներկայացներ իրենց դպրոցի առաքելության մասին, տեսլականի, ռազմավարության մասին, եթե հնարավոր է կարճ։ Շնորհակալ եմ Աննա։ Կուզենամ այսպես երևի հարցը տամ, որ ավելի հեշտ լինի ձեզ պատասխանել։ Ասենք ես ապրում եմ Նյու Ջերսիում, երեխայիս պետք է տանեմ դպրոց, ինչու պետք է ընտրեմ ձեր դպրոցը։ Գուզեի հայերենով շարունակել, բայց անկան անգլերեն բառ պիտի խառնեմ, որ մեր թարգմանիչներուն գործը շատ պիտի դժվարանա, անորոշ անգլերենով պիտի շարունակեմ։ We start every meeting at the Hovnanian School Board of Trustees by going over our mission, which we rewrote in 2018. And what it does is it really
guides us in the decision-making process. So I want you to hear what the mission of the Hovnanian School is first. The mission of the Hovnanian School is to preserve and elevate the Armenian community by creating generations of well-rounded and globally minded leaders. Our leadership is one of the things we focus on, through an education that's focused on academic excellence, social and emotional intelligence, multilingual expression, and a rich understanding of our Armenian American heritage. When you take all of these together, it explains a little bit why I would encourage you to send your child to Hovnanian School. What are the advantages? Well, there are advantages to each child, meaning they get an excellent academic background. We focus on the soft skills that many employers are looking for, more so than knowledge. Knowledge today has become a commodity, a little bit fungible, right? I can go on my phone, I can find out what the capital of Iran is without having to memorize it, or I can do mathematics very quickly on a phone, or get scientific equations. I don't need my teacher to teach me those as much as I used to in the past. So the focus now from employers that we hear about is soft skills, critical thinking, perseverance, understanding how to take criticism and not fold. So these are the kinds of skills that we are teaching our children at Hovnanian School. We're focusing on multilingual expression, obviously Arev Medahairen, but also in French. So 3 languages, which gives our children a tremendous advantage, because the research shows every language you learn, regardless of what that language is, rewires the brain to think in a different way. It adds the capacity for empathy and the capacity for nimble thinking. So for a student, these are the advantages, but there are additional advantages. The board views our community as concentric circles. It starts at the child, then to the family, then to the community, and then to the larger world community of Armenians and Odars together. So we provide a place for the children to every day, right? 5 days a week, for 6 hours a day, they are together with their Armenian friends, and so they internalize Armenianness, if you will. Their parents get a chance to know one another, and we find that they spend more time together, so the community, it becomes a sort of community center. And then we find that our students, because they enjoy their experience so much, and because they've internalized being Armenian so much, they now give back to the greater Armenian community, both in New York, New Jersey area, but also in Hayastan and in other places. So that's what I would say the advantage is. Դուք ինձ համոզեցիք, բայց կուզենայի, որ պատասխանեիք իմ հետևյալ հարցին։ Տեսեք, Նյու Ջերսիում կա ընդամենը 1 հայկական դպրոց, ճիշտ եմ։ Ճիշտ։ Նյու Ջերսիում քանի հայ է ապրում, հայկական համայնքի թիվը։ New York եւ New Jersey մեջ գրեթե 200,000 հայ ապրում։ Ստամբուլում քանի հայ է ապրում։ Իստանբուլում Nayat ավելի լավ գրնա պատասխանել, բայց 50,000-ի չափ, 50,000-ի չափ հայ ապրում։ Ստամբուլում կա 16 հայկական դպրոց։ Իստանբուլում կա 16 հայկական դպրոց, New Jersey-ում կա 1 հայկական դպրոց։ Եվ քանի աշակերտ է սովորում ձեր մոտ։ Մեր մոտ 130 աշակերտ սովորել է։ Իսկ Ստամբուլում 16 դպրոցի միասին վերջ։ Հիմա խոսենք հենց այս խնդիրներից, որոնք շատ հիմնական են եւ ամենակարևորագույնն են, եւ նաեւ կանդրադառնանք մի փոքր կրթական ծրագրերի խնդրին, արևմտահայերենի խնդրին, որ հակիրճ լինի, խնդրում եմ, համակարգված խոսեք, ժամանակը շատ քիչ է։ The challenges we face, one of them is counterintuitive, and I think it's one of our biggest challenges, is in America at least, is freedom. In America, you're free to be whoever you want to be, and you're not afraid for your existence. We can, I can speak in Armenian on the street, and so I take it for granted. And when you take it for granted, you slowly start to lose your Armenianness. And what we see in America is after a few generations, you become more American than Armenian slowly over time. There are exceptions, and there are some that have maintained the Armenian feeling, but what we find that it becomes almost as Marilu Papazian said yesterday, a superficial nationalism
or lazy cliches about what it means to be Armenian, not a true understanding of Armenianness and what our heritage is. So that is our biggest challenge in America, and that's why I feel in Istanbul, where you are constantly reminded that you are other, that you are not part of the, you are a minority, you hang tightly to your institutions, whereas we don't do so as much in the United States, again, because we're comfortable. The second challenge we're facing is changing the mindset of our people. I think over time, our people have come to expect Armenian education to be cheap or free, and in the old country, perhaps that was necessary. But today, it costs Sovnanian school $23,000 to $25,000 per child to educate a child. We charge the highest tuition, I believe, in the United States for any Armenian school, which is $15,000 a year. It does not even cover our expenses. So financially, we are constantly having to fundraise. And our board has really focused on sustainability. And in 2021, we started the process of sustainability by raising a $10 million endowment. Now, a $10 million endowment means we have the money. Over 5 years, it's going to come in, but we can't touch that money. It will grow, and we can only use the growth to fund our school. So, our community hears the $10 million endowment, so they say tuition should go to zero. No. Tuition needs to go up to cover the cost, the value of what we're providing to the students, so that all of the extra funds can go to better the school and start new programs. So I would say those are the two major challenges we're facing. Obviously, private schools in general have financial issues, enrollment issues, but I think if we can solve that one problem and do a better job of branding ourselves and explaining the advantages of our school, more parents and more children will be attending. So our focus next is on enrollment. Անչափ շնորհակալ եմ համապարփակ պատասխանի համար։ Ցավոք մեր ժամանակը շատ քիչ է, ընդհանուր հարցերի մեջ ձեզ էլ ուղղված հարց կա, պարոն Altun, եթե դեմ չեք եւ շատ կարեւոր բան չունեք այս պահին ասելու, անցնենք, որ Նայատն էլ պատմի իրենց խնդիրների մասին։ Սիրելի Նայատ, կխնդրեի, որ պատասխանեիք հետևյալ հարցից։ Ձեր կայքում գրված է, որ Hrant դիրքի հիմնադրամը ստեղծվել է 2007 թվականին, որպեսզի կյանքի կոչի Hrant-ի երազանքները, պայքարը, լեզուն եւ սիրտը։ Կուզենայի, քանի որ ժամանակը քիչ է, միանգամից ներկայացնեք թե ձեր առաքելությունը կարճ եւ նաեւ խոսեք ձեր այն հիմնական նոր ծրագրերի մասին, այսինքն Hrant Դինքի մահվանից հետո ստեղծված թանգարանի մասին, որը նա եթե ֆիզիկական ներկայություն ունի Թուրքիո մեջ եւ թե on-line մենք կարող ենք այնտեղ մտնել եւ դիտել, այսպես սկսեք խնդրեմ։ Yes, Hrant Dink was established after the assassination of Hrant Dink after a very tragic event. We were established to continue his legacy and his dreams about equality, about coexistence, about peace, truth, and democracy. Yes, we were established after a very, very tragic event, but we also saw that after his assassination, there was an incredible amount of solidarity amongst Turks, Kurds, who endorsed our cause as well. So we were, in a way, established to heal ourselves, but also to heal the society who was deeply wounded by Hrant Dink's death. And sometimes after these tragic events, like the families, they have two options. Either stay as victims and cling to the victimhood identity, or harness that victimhood into something different, into power, into action. And I'm so proud of his family and his friends because they chose the second way to harness that incredible pain into power, into action, into transformation. And sometimes I ask this question, like, they killed Hrant Dink, but is he really dead? No, now his vision is living in many different souls and minds, not only within Armenians, but within Turks, within Kurds, Alawites, and other minorities in Turkey. As Firuzat, the Iranian poet, said, like,
The bird may die, but keep the flight in mind. So his flight is still continuing through the work of the foundation, through the work of Agos newspaper, and through all these people who endorsed his cause and who is still showing solidarity. So the foundation has several projects. We operate under 3 main divisions: Asulist, Discourse, Dialogue, and Democracy Lab. Under this lab, we work a lot on hate speech because we felt the responsibility to do something about hate speech, as Hrant himself was a target of the hate speech in the media. And we saw the consequences, how those words turned into bullets. And in Turkey now, if I can give you some figures about who are the most victimized by hate speech, it's Armenians, Jews, Assyrians, Greek populations, Syrian refugees, and unfortunately LGBTI community. So we try to raise awareness about this. We have been monitoring the media since 2009 constantly. And on one hand, yes, highlighting the problem is very important. But of course, as a human rights organization, we are trying to be part of the solutions. So to reach this end, we crafted this learning model on inclusive discourse, how to shift this narrative of hate, how to overcome the prejudices. So at the moment, we are teaching thousands of people from NGOs, from private schools, from teachers to municipalities, and in different cities of Turkey. So we are becoming part of the solution in that sense as well. Another institute that we have is Bolis Institute. We work on Armenian culture studies. We organize a lot of conferences on the history of cities, different cities of Turkey, like Van, Diyarbakir, Adana. We shed light on what was there. And we work a lot on cultural heritage. And in 2016, we introduced this online cultural heritage map, which shows the cultural heritage structures built by Armenians, Jews, Greeks, and Syrians. It shows the presence of absence, because I should say that, when you talk about these difficult topics like genocide, it's easy to say that, 1.5 million Armenians were killed by Turks, and people, they listen to it. But then it just pronounced so easily, and they hear it, and then nothing happens. But with this map, we also have a memory site, and we exhibited it there. When you ask this question, do you know how many Armenian schools are there in current Turkey? We just talked 16 schools. And if you ask these questions, do you know how many they were in a century ago? They have some guesses 100, 200. But when you tell them it was over 1,321 Armenian schools, it just makes the young generations to question things. Where are they gone? What is missing in this society? So it's very important for us to render what is invisible visible and make people understand that Armenians and other minorities in Turkey are in fact an integral part of the culture which forms the Turkish society today. And we have another mobile app. We are doing this also with the support of the Gulbenkian Foundation, Kardes mobile app. I would encourage you to download it. It sheds lights on the multicultural heritage of cities. We started with Istanbul. You can have memory tours and explore the alternative histories of the multicultural heritage structures built by Armenians and other minorities in Turkey. And we launched Ankara recently. Next year it's going to be Izmir, and our dream is to do it for every single city. We run Armenian language courses, Western Armenian language courses, again with the support of Gulbenkian Foundation. Hundreds of people participate in these courses, and imagine what, more than 70% of them are non-Armenians. Again, willing to learn Armenian for their own interests or for their studies. And with the COVID, we started to do this online, and we are now reaching in more than 15, 20 cities of Turkey, which is very much encouraging us to work on. And you just mentioned 23.5 Hrant's side of memory. Այո, ինչու է այդպես կոչվում նաև այդ մասին։ 23 ամբողջ, ինչու է նաև կոչվում 23 ամբողջին։ So the 23.5 Hrant side of memory is located in the former office venue of Agos newspaper, where Hrant was killed in front of. We turned this place into a memory site because that place
I should say that when the foundation was established, we were sharing this office together with Agos newspaper. But after, because we grew, our staff, a number of staff started to grow, we had to move to a different place. And we turned this place into a memory site, as it has a very significant meaning in the collective memory and the collective conscience of the society. And still, on January 19th, thousands of people gather in front of that building to commemorate Hrant Dink. So the 23.5 name comes from one of the articles of Hrant Dink, 23.5 April. In that article, he describes his feelings in between 23rd of April, which is a day that the Turkish parliament was established. It's a day of sovereignty, democracy, and it's a holiday dedicated to the children of the world. As you know, 24th of April is our most painful day, and it's even a more painful day for Armenians in Turkey, as we are not able to commemorate it in the way that we wish, as there are still politics of denial. So Hrant Dink was trying to describe his feelings in between those both days, the hope for the future, the pain of the past. And he was making a call saying that if it's a holiday dedicated to children of the world, invite children from Armenia as well. And let's solve this question together with them, which very much resonated with the mission of the site, because memory sites are not only places that horrendous events happened, but we wanted to try to build a bridge between the painful past and the hope for the future. It's a site of dialogue, it's a site of communication, activism, research as well. On one hand, we shed light on the inspiring life of Hrant Dink, of his achievements, the story of Agos newspaper, the information about the minority policy of Turkey, and at the same time, the events that led to his assassination and the aftermath of assassination. It's a site of transformation, and we not only exhibit, but at the same time run learning programs, workshops to spark change, especially within the young generations. Now, one of the strategies that the foundation is focusing on is to work with the youth. We are working relentlessly to now develop learning programs based on human rights education, based on democracy, based on the multicultural heritage of the past, because in Turkey, if you look at the school textbooks, it's full of hatred and prejudices against the minorities, and the minority past doesn't exist there. And it's not the fault of the children who don't know anything about it, because they are deprived of these resources. And sometimes it's on the shoulder of the civil society or alternative learning organizations like us to do something to act about us. And now we are cooperating more and more with Turkish schools. Our teams are going there, educating these kids on hate speech, on democracy, on human rights. Շնորհակալություն, Հիմնադրամը նաև ունի մրցանակաբաշխություն եւ նաև մրցանակներ է ստանում շատ կարճ 1 րոպե կարող եք շատ արագ այդ մասին խոսել, որովհետեւ մենք այլևս ժամանակ չունենք, թեպետ եւ մենք ուշ սկսեցինք. Of course, on September 15th is the birthday of Hrant Dink, so it's a day to celebrate. In order to do so, we award individuals and organizations from Turkey and from abroad who work for human rights, who take risks, who spark change, and who spark transformation in their communities. So it's been going on since 2009, and it's an occasion to show global solidarity and to create lines of communication between human rights defenders from 4 corners of the world. And these people are the people who are agents of change and who succeeded in turning their victimhood to something useful and meaningful. And unfortunately, I should say that one of our awardees just got arrested a few days ago that I came here, Shebnem Fincanci, and these awards create this global solidarity to raise voice against these injustices as well, because these human rights defenders still are under risk. Շնորհակալություն ձեր գեղեցիկ խոսքի համար եւ ձեր աշխատանքի համար։ Հարգելի գործընկերներ, այս հիմա շատ արագ 1-2 հարց ես տամ, որ ուղղել եք իմ բանախոսներին եւ արագ ամփոփենք։ Շնորհակալություն ձեր համբերության համար, որ ժամանակ ձգձգվում է, բայց դա առաջին նիստն էր։
Պարոն Panossian, ձեզ ուղված այստեղ հարց կա, որին դուք պետք է պատասխանեք։ Ձեր նշած բոլոր սփյուռքահայ համայնքներում, ինչպես Բուլղարիան եւ Հնդկաստանը, այնտեղ հայ չի մնացել։ Սփյուռքն իր բնույթով ժամանակավոր եւ անցողիկ է։ Ինչ կասեք այդ մասին։ Դուք ասում եք, որ Բիդասեի որ պատմություն գարտացեք, մեկ։ Այո, համայնքները Հնդկաստան կա մի քանի 100 հայ, բայց հարցանի չէ։ Համայնքները կփոխվին, լրիվ համաձայն եմ, կգործվին, Լեհաստանի համայնքը գործված է Խրիմի, հիմա գա Խրիմ, բայց ժամանակի այդ մեծ համայնքը որ ունեին գործված է, բայց ունենք Լոս Անջելեսի համայնքը, դակավին միջին արևելք ունենք համայնք, որ Սուրիայում Հալեբի համայնքը բավական դգարացած է։ Համաձայն եմ ձեր ասածին, բայց եթե սպիրկը դիտենք որպես ամբողջականություն, ինչպես էսի 1000 տարի գոյություն ունեցած է։ Այսինքն եւ ինչպես էսի սպիրկի մեջ է, որ մեր արդի ինքնությունը գերդված է։ Սա դիգա բարձրապես ասածանը որ չի մորնանք, այո, իվադես եմ, գակ համայնքներ գդգարանան գգործվին, բայց ուրիշ համայնքներ մեջտեղ կան։ Շնորհակալություն եւ մեկ հարցի պատասխանելու ամփոփենք, թեպետ հարցերը շատ են, խոստանում եմ on-line ես կփորձեմ ժամամսագրում տեղադրել այս ամեն կամ կայք երևի կա, բոլոր հարցերին կպատասխանենք հետո։ Շատ հետաքրքրական հարցեր են ու շատ։ Գրում են Թեհրանում աշխատում է հայոց լեզվի եւ գրականության ամբիոն։ Ով պետք է օժանդակի նրան եւ նրա եւ ուսանողներին կան ծրագրեր Թեհրանի հետ աշխատելու Թեհրանի հետ հարցը ուղղված է բոլորին տեսնում եք անելիքներ կան Javakh չի կարող, այո, որովհետև թիրախային է գուցե պարոն Khanjian-ը կպատասխանի այս հարցին Չկա պարոն Khanjian-ը Լսեք Այո, լսում ենք Այո Դժվարությունը հետևյալն է, պետք է գիտնանք, որ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ ունի Բաշկաստանի, որը մեկ օգնություն կրգելու եւ սակայն նոր ալուծումները կան, որ հadoop արտոնություն կարելի է առնել, ուրգե որ գդրվի եւ այդ օգնությունները կրնան պաշտոնապես եւ օրինավորապես վերգվել Այնպես որ եթե այդ օգնության խնդրանքներ կան երկին Գուլբենկյանին նատրամին ավետարանչականին եւ կամ այլու ուրիշ տեղերու կարելի է նկատի առնել Շնորհակալություն հաշվի առեք հարց տվողներ որ կարող եք դիմել ուրեմն ինչ որ ալիքներով կարելի է օգնությունը ստանալ եւ այսպես ամփոփենք այսօրվա մեր նիստը խոսելով մեր բոլոր QR կոդը այո կարող եք խնդրում եմ իմ գործընկերներին QR կոդը թող տեղադրեն որպեսզի հարցումները գոնե կարողանան տեսնել շնորհակալություն ուրեմն ամփոփելով այսօրվա մեր նիստը կարող եմ ասել հետեւյալը թերևս հռետորական պետք է հնչի առանց հզոր սփյուռքի Սիրելի գործընկերներ, մենք չենք կարող ունենալ հզոր հայրենիք։ Առանց հզոր հայրենիքի մենք չենք կարող ունենալ հզոր սփյուռք։ Հետևաբար, շնորհակալություն, հետևաբար, որպեսզի մենք կարողանանք ունենալ հզոր հայրենիք եւ հզոր սփյուռք, մենք պետք է միավորվենք։ Սկսած հին ժամանակներից մինչև այսօր մենք դա ենք ասում, մեր հին շարականներում երգելով ազգիս հայոց սեր միություն, բայց միավորվելն էլ է խնդիր, որովհետև մենք բոլորս բազմազան ենք եւ տարբեր։ Եվ գուցե ամենևին պարտադիր չէ այդ միավորումը, ընդհանուր միավորումը, գուցե պարտադիր է այդ միավորումը ինչ որ ընդհանուր գաղափարի շուրջ եւ որն է այդ ընդհանուր գաղափարը։ Այս հարցերին փորձել են պատասխանել տարիներ շարունակ հայագետները, փորձագետները, դիվանագետները, մենք հիմա եկանք այն եզրակացության, այս բոլոր ելույթները լսելով, որ այո, Սփյուռքում ծավալում ենք գործունեություն եւ շատ ակտիվ, բայց Սփյուռքում առաջանում են խնդիրներ եւ այդ խնդիրները լուծելու համար մենք պետք է համագործակցենք շատ սերտ հայկական պետականության հետ
Հետևաբար գուցե պետականակենտրոն մտածելակերպը, պետականակենտրոն մտածելակերպը կարողանա միավորել Սփյուռքին եւ դրանով մենք այնպես հզորանանք, որ հայրենիքը հպարտանա, հայրենիքը ֆիզիկական կերպարով, այսինքն պետականության ոչ վերացական հայրենիք, վարագաս արի տեսքով, չգիտեմ, անիա ավերակներով, մասիս սարով, դա էլ է պետք, դա հարկավ պետք է, բայց կարողանանք կենտրոնանալ պետականակենտրոնության շուրջ եւ հայրենիքը մեզանով հզորանա, մենք էլ մեր հզոր հայրենիքով այդպես կերտենք մեր հզոր հայրենիքը եւ այդ դեպքում գուցե չեն լինի կուսակցական խնդիրներ, գուցե այսօր այստեղ ներկա կլինեին բոլորը ներկա կլիներ եկեղեցին, չեմ կարող չնշել, որովհետեւ եկեղեցին կարևորագույն դեր է խաղում Սփյուռքի համայնքների ձևավորման, հայակերտման, որ ամենակարևորն է հայ մարդու կերտման գործում, այսինքն եթե չկա հայ մարդը, չի լինի նաև հայ Սփյուռքը, ինչպիսին պետք է լինի այդ հայ մարդը մենք արդեն քննարկեցինք, արդեն խոսեցինք եւ խոսում ենք բարբերաբար այդ ամենի մասին, ցանկանում եմ մեզ բոլորիս հաջողություն, կներեք, որ երկարեց նիստը, մեր բանախոսներն էլ էին շատ եւ 15 րոպե ուշ սկսեցինք, շնորհակալություն.